Ամիրյան ստուդիոն ներկայացնում է Մեն Հիսուս Քրիստոս ամեն, այդ մեր որ հետին ասես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես թե արքայություն քո Եղիցին կամ քո որպես հետին ասև հետրի։ Ասաց մեր հնապասուր տուր մեզ այսօր, և քո ու մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թող մերոց պարտապանած, և մի տանիրս մեզ իմործություն այդ մեր կյաս մեզ իչարե, զիկոյ արքայություն և զորություն և պար, ավիդյանս ամեն, օրդնյալ, հոգի ծրպաստված ճշմարիտ, Ողորմյայից աստված աստմեցի ողորմությանքում, աստ բազում գթությանքում քավիազ անորետություն սիմ։ Առավել լվազի սանորդել էի մե եվ մեղացի մոտ սուր պարազիս։ Հաքոր եվ ոտո եվ ոտույն սրտո։ Այժմ եվ միշտ եվ ավիտյան սավիտենից ամեն։ Երորդություն ամանժանել է, զորություն երկնայել, ուծակյան աշկան, նմացություն Երաստված մեծ և պատավորյալ համենայն արարածոց, իկո ահավոր և ամենազոր անում դարպավինյալ ծարայք կսքոր, խոնարեցույցս գնում պստյուրիան ծանվան ումսր, նայյան դրոր Լծոս ոսան և տեն շտրոքը և զվարճացու ամենապարի կոչման Քրիստոնիա անբանելով։ Եվ աշանի առասա մկրդության վերստին ծնընդ յանսուր պավազանին։ Եվ ընդունելով սոքին տոսուր մարգի և ավտար երկիցին է կերեցվոքորսըքով։ Եվ հավիտենից ամբեր։ Մեզ հետ միասին հաճարտենք պեկ և երկր պարգություն կապասրապ։ Իկե զանկաղա ես հարգանդե, որով այն է մորի մոդու ես աստվածիմ։ Իկե զանկաղա ես հարգանդե,
Հրաժարի կուսապվե եմ ոտենի կոնկենտեն ուրան, իպ Իչար կամանանաց նորա եւ ամենայն չար զորութենեն որա հրաժարելով դաշարին։ Հրաժարիմ կի սատանայի եւ ամենայն խապհութենեն որա, իմ պատրանաս նորա եմ որտոս նորա եգնացից նորա, իչար կամաս նորա եմ չար հեշտակաս նորա եմ չար պաստունեց նորա, իչար կամանանաց նորա եւ ամենայն չար զորութենեն որա հրաժարելով դաշարին։ Միասին մոլորս ասում ենք, դաշարվելով դաշարվում ենք, դաշարվելով դաշարվում ենք։ Եվ ապատական խարեներս եւ իսկ Աստվածի դուքյան, Եվ ձերքի այսպես ասել նմաս, ուսում ենք է այլ երկրում հետևով այսպես ապատացել է, ինչին է հավակում, ինչին է դավանում։ Զավետում ընկապ են երծնում է Քրիստոսի ես մկրտությունն ես ճարճարանս, ըսկաչելությունն ես տավում է երեկորյան զարությունն ես աստվածապես ամբարձումը, ըզնստիկ ընդած մի օր զահավոր եմ ես պարավորյան ես Մեզ հետ միասին շարժվեք դեպի մկրտության ավազը։ Տեր ողոր միա, Տեր ողոր միա, Տեր ողոր միա, ընկալ մարդասեր Տեր, զնծայալ կս քեզ երախայքս զայս, եւ սրբի ազմիտս եւ սխորհուրդս սոցա համենայն ներգործության ցակարակորդին, եւ արժանի արա Աստոսա ի ձեռն Սուրբ ավազանին, լվանալ սնություն մեղած մերոց եւ նորոգի լուսով շնորհացքոց, ձիեւ սոքա մեոք հանդեց փառավորեսեն ըս Հայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Ձայն տյառն ի վերաջուրց, եւ Աստված փառած որոտած, եւ Տերն ինքն ի վերաջուրց բազմած։ Ամեն, ալելույա, ալելույա, ալելույա։ Օրնեսի եւ սրբեսի ջուրս այս նշանավ, Սուրբաճեզ եւ սուրբավետար, անազ եւ սրբալս մի օրոնազ եւ ավորը շնորիվ, անվամպոր եւ որդվո եւ օգույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիտյան սավետենից, Ամեն, ալելույա, ալելույա, ալելույա։ Օրնեսի եւ սրբեսի ջուրս այս նշանավ, Սուրբաճեզ եւ սուրբավետար, անազ եւ սրբալս մի օրոնազ եւ ավորը շնորիվ, անվամպոր եւ որդվո եւ օգույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիտյան սավետենից, Ամեն, ալելույա, ալելույա, ալելույա։
Օրնեսի եւ սրբեսի ջուրս այս նշանով։ Սուրբաթիզ եւ սուրբավետար անաս եւ սրբալոս մյորոնավ զեվավորը շնորիվ, անվապորի որդվո եվ օգույն սրբո, այժ մի եմ իշտ եվ ավիտյան սավիտենից ամեն։ Առակենո, ախաբնո, իչ անելով մեծածայն ինչ պամբի պարձա, անցին մանություն լոսույն պալման ռազինյած անկիզելի զաշակերց, միշտ դեռ նստեին իսուր վերնատան։ Անյոթա, կնելի որ կնես խորս աստոցով, զորարյալ է օր է պատմեզա, որ եվս մյուսան կան գալոս, զոր կարոզեց են ամակոյական։ Օնատյան է բացում, ելովինի օլ է օգույն սրբով, որով առակյակ նարբեցան անմահական բաժակավ, եվ հրավիրեց են զերկես երկես։ Տեր ողոր միա, տեր ողոր միա, տեր ողոր միա, որ կոչեցեր ըստ արայքս քո տեր ի սրբություն և ի լուսավորություն մկրտության, աղաչեմ կսկես, արասո սաժանի մեծի շնորհացքոց, և մեր կյա ի սոցանեսնություն մեղած, և նորոգիայի կյանս նորս, և լցոս սորության պոպույթ սրպո ինորոգություն պարած Քրիստոսի քո, և քեզ սսորիտ, և միածին որդվո քո և ազատի սուրբ պոպույթ, վայել է իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից ամեն։ Կնքայր, երեք անգամ ձեզ հարցում եմ ուղում, երեք անգամ պատասխանում եք, ավատք, հույս, սեր և մկրտություն։ Կնքայր, երեխայքս զինչ խնդրեն։ Ավատ, հույս, սեր, մկրտություն։ Կնքայր, երեխայքս զինչ խնդրեն։ Ավատ, հույս, սեր, մկրտություն։ Եվ դարձյալ, կնքայր, երեխայքս զինչ խնդրեն։ Ավատ, հույս, սեր, մկրտություն։ Մկրտիլ և արդարանալ, սրբիլ ի մեղած, ազատիլ ի դիված և ծառայել Աստուծո, ըստ հավատոցքոց, եղիցիք ես։ Սիրելի ներկաներ, քանի որ մկրտության խորհուրդը համարվում է երկրորդ ծնունդ, հոգևոր ծնունդ, ինչպես որ մարդը առաջին անգամ իր մոր արգանդից է ծնունդ առնում, այնպես էլ երկրորդ ծնունդը, հոգևոր ծնունդը մայր եկեղեցու արգանդից է լինում, Սուրբ Ավազանից, ինչպես որ առաջին դեպքում յուրաքանչյուր ծնվողի նոր անուն է տրվում, նոր մարդ է ծնվում, այնպես էլ այսօր մեր նոր մկրտվողներին նոր անուններ պիտի տրվեն, սրբերի անուններ պիտի տրվեն, որպեսի Աստված իր օրհնությունները այդ սրբերի բարեխոսությամբ իրենց վրա պահի և իրենք էլ հաճախակի իրենց բարեխոսական աղոթքը ուղեն այդ սրբերին, որպեսի սրբերը իրենց համար բարեխոս լինեն մեր Տեր Հիսուս Քրիստոսի առջև։ Ձեր հետ այսպես օրը Կարեն, չէ՞։ Կարապետ, ծառայիս Աստուծո, եկյալ հերախայութենեի մկրտություն, մկրտի հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո, գնյալ արյան բնք Քրիստոսի ծառայութենե մեղած, ընդունի զորթեգրություն օրեն երկնավորի, լինել ժառանգակից Քրիստոսի և տաճար հոգվույն սրբո։ Աղջիկների պրոբլեմն է, գիտեմ։ Աննա, աղախինս Աստուծո, եկյալ երեխայութենեի մկրտություն, մկրտի հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո, գնյալ արյան բնք Քրիստոսի ծառայութենե մեղած, ընդունի զորթեգրություն օրեն երկնավորի,
լինել ժառանգակից Քրիստոսի եւ տաճար հոգուին սրբով։ Ստիպած ես։ Ես գեստը միջև ձանքները բացրեցում։ Որքի Քրիստոս մկրտեց հայկս, Քրիստոս գեցյալ եք, ալելույա։ Որքի հայր լուսավորեցաք, Սուրբ Հոգին բերկրեցի ձեզ, ալելույա։ Որ համագայթ ես օր եւ օրվում, անճառաբար բախում է մեզ դեմ, այսօր բախեցե ճուր կենդանի Հերուսաղեմ, Հոգի Աստուծո բախարմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, որ լուսավորեցեր զարարածս քո Քրիստոս Աստված, ծագելովս լույս Աստված գիտության անձինս մեր, եւ այժմ ասատեցեր, ըստ արայքս քո զայս, սրբեցեր եւ արդարացուցեր, եւ յետուր սոցազորթեգության պատիվն, Տեր Աստված ամենակալ, Հայր Տիառն մերո Հիսուսի Քրիստոսի, որ շնորհեցերս գիտություն ճշմարտության քո ամենայն հավատացելոց, եւ յետուր իշխանություն լինել որդիս Աստուծո, ի ձեռն վերստին ծննդյան ջրո եւ հոգվո, որ եւ ծառայքս քո Կարապետ եւ Աննա, նորոգեցեր քավությամբ Սուրբ Աբազանի քո, Սուրբ Արա Աստոսատեր, ճշմարտությամբ քո, եւ լուսով շնորած Սուրբ Հոգուիդ, զիեղիցին տաճար եւ բնակարան Աստվածությանդ քո, եւ կարասեն գնալ համենայն ճանապարհ սարդարության եւ կալ համարձակության առաջի ահավոր բեմի միացնի քո Տիառն մերո Հիսուսի Քրիստոսի։ Մոտեցիր Կարապետ։ Չէ, ի՞նչն է քեզ։ Յուղանուշ անուն Հիսուսի Քրիստոսի հեղյալի վերակ ձեր կնիք երկնավոր պարգևած նանապականությամբ։ Կնիքը անուն Հիսուսի Քրիստոսի լուսավորես ես աչս ձեր, զի մի երբեք ննջեսեք իմա։ Աչքերը փակեք։ Օծում են Սրբութիան եղիցի ձեզի լսելություն Աստվածային պատվիրանացին։ Գնիքը անուն Հիսուսի Քրիստոսի Եղիցի ձեզ հոտ անուշության կենացիկյանս։ Կնիքս անուն Հիսուսի Քրիստոսի, եղիցի ձեզ պահպանություն բերանո և դուրն ամուր շրթանց ձերոց։ Ձերքերը բացեք։ Կնիքս անուն Հիսուսի Քրիստոսի եղիցի ձեզ պատճառ բարեգործության ամենայն առաքինի գործոց եւ արուց։ Կարող շփել տարածել է այս։ Որտեղ որ կծորա դեմքի վրա դուք կարող ձեր ձեռքով մարդու տարածել, հա՞։ Կնիքս Աստվածային Սիրտ Սուրբ Աստատեսեի ձեզ եւ հոգի ուղիղ նորոգեսեի փորի ձերոն։
Եկեք, եկեք։ Մեջքով դեպի Տեր օրը։ Գնիկս անուն Հիսուսի Քրիստոսի Եղիցի ձեզ վահան ամրության, որով կարասեք զամենեն նետս մխս չարին շիջությանը։ Պատեցեք։ Գնիկս Աստվածային ուղեսես գնացս ձերի կյանսն հավիտենից զիմի սասանեսի։ Խնդրեմ զգեստը միջև ծնկները բարձրացրեք։ Խաղաղությունն ձեզ, փրկիալ Աստուծո, խաղաղությունն ձեզ, օծյալ Աստուծո։ Աստված խոսեց ավի բարձրացնե վարոգ նակեն ջերկրե, որ եկե փրկած ամեն այն արարած։ Ձեզ անում տյարըմ կարդ Աստուգ և տոք օրլոտյում, և Տեր բոր միա, Տեր բոր միա, Տեր բոր միա, օրդնյալ ես բարեխնավող Աստված, որ ազգեցուցեր ծառայեքում անդեց փրկության և պատմության ուրախության։ Եվ յետիր սաղավարտ փրկության և պսակ շնորած իգլուխ կարապետի և Աննայի և Զեն անվթար ընդեմ հակարական մարտին, վասնորո և մեկ գողության պարավորեսուկս քեզ ընդորդվո և ընծրփո պույտ այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից ամեն։ Ինձ հետ միասին ինձ նայելով, երկու անգամ պիտի խոնարհվեք Սուրբ Խորանին, Սուրբ Սեղանին և մեկ անգամ էլ դառնաք Սուրբ Ավազանին, լավ, ինձ նայեք։ Մտից առաջի Սեղան ու Աստուծո Առաստված, որ ուրախ արնես մանկությունին։ Դատարա ինձ Աստված և իրավարա ինձ դատաստանի իմու։ Հարքոր և օրդվո և օգույն սրփո։ Այժմ և միշտ և ավիտյան սավիտենից ամեն։ Կարապետ և Աննա, ծառայքս Քրիստոսի եկյալ հերախայութենի մկրտություն, իմ մկրտութենը հերկրպագություն։ Երկրպագեն Սուրբ Սեղանույս, երկրպագեն Սուրբ Խորանիս, երկրպագեն Սուրբ Ավազանիս, որ մերկացան զանօրենություն և ազգեցան Աստուծո Աստված գիտության։ Երկյով և հավատով առաջմատեք և սրբության պաղորդեց արով։ Մարմին և արյուն տիարն մերո և փրչին Հիսուսի Քրիստոսի, եղիցից ես ի փրկություն և առաջնորդությունի կյանս եմ հավիտենց։ Եվ ևս խաղությանս տերաղաչեց սուկ ընկալկեցո և որ միապ։ Օրդնություն և պարքոր և օրդվո և օրդվույն սրվո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, ամեն, ալելույա, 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 օրդնեսի և սրպեսի, նշան կնտերունյան, կարապետի և Աննայի, անվամփոր և օրդվո և օրդվույն սրպո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, ամեն, ալելույա, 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 օրդնեսի և սրպեսի ես նշան կնտերունյան, կարապետի և Աննայի, անվամփոր և օրդվո և օրդվույն սրպո, այժմ և միշտ և ավիտյանս հավիտենից ամեն, ամեն, ալելույա, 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 օրդնեսի և սրպեսի ես նշան կնտերունյան, կարապետի և Աննայի, անվամփոր և օրդվո և օրդվույն սրպո, այժմ և միշտ և ավիտյանս հավիտենից ամեն։ Կնքայր անցկացեք իրենց պարանոցներին։ Սուրբ խաչիվս աղաչես սուկս տերզի սովապ մրկես ձեզ մեզի մեղաց եմ կեցուս սեր շնորի ողորմության յուրով, ամենակալ Տեր Աստված մեր կեցո և ողորմյա։ Կեցո Տեր և ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրդնյա, նորոգ մկրտյալ և անվանակոչյալ, կարապետ, Աննա, Անուն ծառայքս, այլևս կնքայրս, ասնողս և զամենայն պարագայս, ընդհովանյավ Սուրբ և պատվական խաչիվը թովի խաղաղության, փրկի ազատյա երևերի և աներևույթ թշնամյած, արժանավորյա գողության պարավորելս քեզ ընդհոր և ընցրփո օգուտ, այժմ և միշտ և ավիտյանս, ավիտենից ամեն, օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անուն քո,
Եկես սե արքայություն քո եղիցին կամ քո որպես հերկինս եւ հերկրի։ Ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր։ Եվ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողում քմերոց պարտապանած։ Եվ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիած մեզ ի չարը։ Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս։ Ամեն։ Շնորհավորանքներ, սիրելի արդեն նոր ծնունդ առած Կարապետ եւ Աննա։ Մկրտությունը այսօր ձեզ համար երկրորդ ծնունդ է։ Ձեր մկրտության այսօրը ձեր կյանքում հիշարժան է այնքանով, որ երկրորդ անգամ Սուրբ Ավազանից եք ծնվում։ Սուրբ Հոգուց եք ծնվում եւ Հոգով եք ծնվում։ Աստված թող ձեզ ուշ կարողություն եւ իմաստություն պարգևի ձեր կյանքի ամբողջ ընթացքում Տիրոջ ուղեկցած շարավիղներով ընթանալու համար, իր պատիրաններից չշեղվելու համար, իրեն հաճելի ճանապարհներով ընթանալու համար։ Թող Աստված ձեզ ճանապարհները մշտապես լուսավոր պահի, եւ ձեր երազանքները, ինչ որ ձեր առջեւ ունեք դրված, թող ժամանակ առաջ իրականություն դարձնի, առանց դժվարությունների, առանց բարդությունների եւ առանց որևէ տեսակ տակնապների ու անհանգստությունների։ Կնքայր մասնավոր շնորհավորանքներ ձեզ, որ պատիվ ունեցաք եւ պատիվ ունեք իրենց համար կնքայրը լինելու, իրենց հոգեոր ծնողը լինելու, բայց դա նաեւ այդ հանգամանքը ձեզ համար մեծ պատասխանատվություն է։ Պատասխանատվությունը լինել ինձ իրենց համար հոգեոր ծնող, օրինակ, կյանքի ընկեր, կյանքի ուղեկցող եւ ճիշտ ճանապարհից տվող։ Ձեզանից իրենց կյանքում շատ մեծ բան է կախված։ Աշխատեք օրինակ լինել իրենց համար, ձեր ընտանիքի օրինակով, ձեր անձի, ձեր քաջության, ձեր դաստիարակության, եկեղեցասիրության եւ ազգասիրության իմաստով։ Ծնողներ, շնորհավորանքներ նաեւ ձեզ, որ ձեր զավակների երկրորդ ծնունդը տեսակ։ Առաջինի ժամանակ շատ եք ուրախացել, վստահ եմ։ Երկրորդի ժամանակ ձեր ուրախությունը գիտակից եւ հոգեոր է, որովհետեւ իրենք հոգեոր ծնունդ ունեն։ Իրենց միջոցով այսօր Աստված մուտք է գործելու ձեր։ Իրենց համբուրելու եք եւ իրենցից սրբալույս մի օրինի բույրն եք առնելու։ Հիշեք, այդ բույրը Սուրբ Հոգու բույրն է, Աստծո բույրն է, որ իրենք իրենց հետ բերելու են ձեր օջախ, եւ տա Աստված ձեր օջախից Տիրոջ ներկայությունը, Աստծո ներկայությունը, Աստծո բույրը երբեք չբացակայի։ Այդ բույրով լցված լինեք, օշտությամբ լցված լինեք եւ իրենց նպատակներին հասնեք, ինչ որ իրենք իրենց առջեւ եւ դուք ձեր առջեւ իրենց հետ կապված դրել եք։ Աստված ողորմի նաեւ բոլոր նրանց, ովքեր ներկա եղան այս արարողությանը եւ այս արարողությունից ստացան նաեւ Տիրոջ շնորներն ու օշնությունները։